Նախորդ շաբաթվա մշակութային անցուդարձի ամփոփմամբ մշակութային ազդագիրն է շողակաթի եթերում, բարև ձեզ։ Լվովի Սուրբ Աստվածածնի վերափոխման տաճարին և դրա կառուցողներին նվիրված մի շարք ցուցահանդեսներ են բացվել Լվովում և Լեհաստանի այլ քաղաքներում։ Լեհաստանի կառավարության աջակցությամբ տաճարի 650-ամյա տարագրությանը նվիրված ցուցահանդես է բացվել նաև Հայաստանի ազգային պատկերասրահում։ Հայերի առաջին հոսքը դեպի Լեհաստան սկսվել է 11-րդ տարում Բագրատունիների Անիի անկումից հետո։ Երկրորդ մեծ հոսքը շուրջ 3 դար անց Զաքարյանների Անիի անկումից հետո էր։ 11-րդ դար թվագրվող փայտե եկեղեցու հիմքի վրա 1363 թվականին կառուցվել է Սուրբ Աստվածածնի վերափոխման վանքը։ 650-ամյա այս տաճարը դիմակայել է քանդվելու, ձուլվելու, օտարվելու և այլ փորձությունների, հասել մինչև մեր օրերը և այսօր գործում է որպես հայ առաքելական եկեղեցու Ուկրաինայի հայոց թեմի առաջնորդանիստ եկեղեցի։ Պատկերասրահում բացված ցուցահանդեսի նպատակն էր ներկայացնել ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային մշակութային ժառանգության ցանկում ընդգրկված հուշարձանը, նրա հոգևոր մշակութային արժեքը։ Համատականներ կարանք անենք մավրիտանական արվեստի հետ, երբ արաբական և իսպանական արվեստը միաձուլվեց և շատ գեղեցիկ բան ստացանք։ Այստեղ կառուցված է, կարելի ասել, դասական հայկական եկեղեցի և որոշ զարդանախշեր պահպանվել են ժամանակին արած հայ վարպետների կողմից, իսկ 18-րդ դարում որոշակի ֆրեսկաներ էլի արվել և 2007 թվականից սկսած հայտնի լեհ նկարիչները նույնպես նկարազարդել են ամբողջ եկեղեցին։ Այս տաճարը Լվովի ամենահին հուշարձաններից է, որը հայ վաճառականներ Հակոբի և Փանոսի միջոցներով ճարտարապետ Դորինգոյի նախագծով կառուցել են հայ վարպետները։ Ըստ մասնագետների, Լվովի հայոց վանքը հիշեցնում է հայկական եկեղեցական ճարտարապետության Անիի դպրոցը։ Տաճարը խաչաձև հատակագծով գմբեթավոր բազիլիկ է, արտաքինից զարդարված կամարաշարով, ներսից որմնանկարներով։ Տարիների ընթացքում այն ընդարձակվել է, տարածքում ավելացել են նոր շինություններ՝ զանգակատուն, կուսանած վանք, դպրոց, կացարան, տպարան, գերեզմանատուն։ Մեզ համար գողության հատուկ առիթ է, որ պատմամշակութային այդ ժառանգությունը ոչ միայն պահպանվեց խորհրդային աստվածամերժ տարիներին, այլև վերադարձվեց հայաստանյաց առաքելական Սուրբ Եկեղեցուն, վավերական տիրոջը, ով կերտել էր այդ եկեղեցին, սակայն պատմական տարբեր հանգամանքների բերումով մեզանից բռնագրավել էր և դարձել էր լեհահայոց ուծացված, ձուլված համայնքին ծառայող մի կառույց։ Աստվածածնի վերափոխման տաճարը կարծես հայելի է, որ նարտացոլում է լեհահայ կաղթոջախի ողջ կյանքը, Եվրոպայի հետ մշակութային շփումների արդյունքում ձևավորված նոր ու ինքնատիպ դիմագիծը, ասում են արվեստագետները։ Ուկրաինայի և Լեհաստանի հայերը տարբեր ժամանակներում գտնվել են հայ եկեղեցու տարբեր թեմերի հովանու ներքո։ 13-րդ դարում Լվովում արդեն գործել է հայկական եպիսկոպոսություն։ Որպես վարչական միավոր հայաստանյաց առաքելական Սուրբ Եկեղեցու թեմական կառույց, այն հաստատվում է 1367 թվականին պաշտոնապես համաձայն Սիսում նստող հայոց կաթողիկոսի սրբատար կոնդակի, որը նաև ճանաչվում է Լեհաստանի թագավորի կողմից նույն թվականին, որով այդ տարածաշրջանում հնարավորություն է տրվում հայ առաքելական եկեղեցու թեմին ազատորեն գործելու։ Հետևաբար մեզ համար այս առումով ցուցահանդեսը այս հոբելյանի շրջանակներում է, որպես հիշատակում Լեհաստանի թագավորի այդ կոնդակի, հրովարտակի, որ 650 տարիներ առաջ տվեց լեհահայոց եկեղեցական թեմական կառույցին։ Ցուցադրությունը, որը բացվել է Կրակովի մշակույթի միջազգային կենտրոնի, Հայաստանում Լեհաստանի դեսպանատան և Հայաստանի ազգային պատկերասրահի նախաձեռնությամբ բաց կլինի մինչև մայիսի 27-ը։ Սուսանա Պետրոսյան, Հարություն Տոլանյան, մշակութային ազդագիր։ Հայոց ցեղասպանության հիշատակի օրը ծիծեռնակավերթի հուշահամալիր բերված ծաղիկները 2010 թվականից երկրորդ կյանք են առնում։ Ծաղկահավաք անունը կրող միջոցառման ժամանակ խոնարհված ծաղիկներից առանձնացնում են ծաղկաթերթերը թուղթ, իսկ ցողունները՝ պարարտախառնուրդ պատրաստելու համար։ Բնապահպանական խնդիր լուծելուց բացի, վերամշակման արդյունքում ստացված թուղթը կիրառում են շնորհակալական նամակներ, հուշագրեր պատրաստելու համար։
Անցած տարի մենք չենք հավաքում ծաղիկները, մենք սեղանների մոտ էինք, ծաղիկները բերում էին սկաուտ արենուշները և մենք առանձնացնում էինք։ Իսկ այս տարի ինչ ես անում? Այս տարի ես եմ ծաղիկները տանում։ Անին և Անահիտը Հայկական Բարեգործական Ընդհանուր Միության Հայաստանի սկաուտական խմբից են։ Սկաուտները մի շարք հասարակական կազմակերպությունների, հիմնադրամների ներկայացուցիչներ, դպրոցականներ, ուսանողներ կամավորական սկզբունքով ապրիլի 26-ին մասնակցում էին ծիծեռնակաբերդի հուշահամալիրում անցկացվող ծաղկահավաքին։ Նրանք մեծ եղեռնի հիշատակի օրը այստեղ բերված ծաղիկները հավաքում, առանձնացնում և խմբավորում էին վերամշակելու համար։ Երեխաների համար և երիտասարդների համար շատ կարևոր է հասկանալ այդ տրամաբանությունը, որ ծաղիկը բերվել է, ինչ խորհրդով է բերվել և այդ ծաղիկի հետ նկատմամբ վերաբերմունքը ինչ ձև պետք է լինի։ Ես սա շատ կարևոր մշակույթ է ձևավորում մարդու մեջ։ Արդեն 7-րդ տարին անցկացվող այս միջոցառման հիմնադիրը Վայրի բնության և մշակութային արժեքների պահպանման հիմնադրամն է։ Այս տարվանից սկսած ծաղկահավաքի կազմակերպումը պաշտոնապես փոխանցվում է Հայաստանի սկաուտական խմբին։ Ռուբեն Խաչատրյանն ասում է, իրենց կազմակերպության առաքելությունը մտահղացումը կյանքի կոչելն է եղել, իսկ շարունակությունը երիտասարդների գործն է։ Ինձ համար շատ լավ գործ է, որովհետև ես գսկամ ես ինձի, որ մի բան լավ բան կանեմ։ Եվ արդեն ամեն մեր ընկերները օգնում են, ես այս սեղանի պատասխանատուն եմ, ուրեմն մեր մոտ խումբ կմոտենա և մենք իրանց կասենք, թե ինչ պետք է անեն, ծաղիկները ոնց պիտի բաժանեն և թերթերը, սելաֆոնները, ռեզինները մենք իրենց բացադրում ենք և իրենք անում են։ Լիլին ազգությամբ գերմանացի է, որպես կամավոր եկել է Հայաստան, առաջին անգամ է մասնակցում ծաղկահավաքին, գիտի, որ իր առանձնացրած ծաղկաթերթիկներից թուղթ է ստացվելու։ Կարծում եմ շատ լավ գաղափար է վարդերին տալ այսպես կոչված երկրորդ կյանք։ Գաղափարը հավանել եմ, դրա համար էլ որոշել եմ մասնակցել։ Ծաղիկների ծողուներից ստանում են պարարտախառնուրդ, որն օգտագործում են հիշողության պորակի մշակման համար։ Ծաղիկների մասնավորապես վարդի թերթերը դառնում են վերամշակված ձեռագեր թղթեր, որոնք ունեն իրենց հատուկ կիրառությունը և խորհուրդը։ Այս ծաղիկները որպես դեսպաններ, հա, այդ ծաղկեթերթերը, որոնց վրա հուշագրեր են ստորագրվում, նամակներ, շնորհակալական ուղերձներ, հենց թանգարան ինստիտուտի կողմից կամ նույն հենց բարեգործական միության կողմից դրան կարող են լինել կամ մեր հիմնադրամի կողմից, արդեն իրենց առաքելությունը ունեն աշխարհում դեսպաններ հանդիսանալու, այս հաղորդագրությունը տարածելու ամբողջ աշխարհով։ Այս տարի ծաղկաթերթերից ստացված թուղթը հնարավոր է կիրառվի նաև Ավրորա մրցանակաբաշխության ժամանակ։ Այդ մասին դեռ քննարկումներ են ընթանում։ Արշալույս Բարսեղյան, Գևորգ Ավաքյան, Մշակութային ազդագիր։ Մեկնարկել է Արմոնո մոնոներկայացումների միջազգային թատերական 15-րդ հոբելյանական փառատոնը։ Այս տարի այն հյուրընկալել է ներկայացումներ եվրոպական մի շարք երկրներից։ Մինչև մայիսի 3-ը կցուցադրվի 28 ներկայացում՝ մոնո պար, մոնո դրամա, մոնո ստենդափ, մոնո օպերա։ Փառատոնի շրջանակում կանցկացվեն նաև վարպետության դասեր։ Արմոնոն առանց սահմանների վայր է, որը թույլ է տալիս տարբեր երկրների արտիստների համախմբվել, քննարկումներ ունենալ, խոսել արվեստից և այն ամենից, ինչը միավորում է մարդկանց, ասում է փառատոնի տնօրեն Մարիաննա Մխիթարյանը։ Ըստ նրա, նման հարթակների առկայությունը թույլ կտա խուսափել պատերազմներից, կոնֆլիկտներից և այն ամենից, ինչը թշնամացնում է մարդկանց։ Արմոնո մոնոներկայացումների միջազգային թատերական փառատոնը մեկնարկեց ապրիլի 29-ին։ Փառատոնը արդեն 15-րդ անգամ Հայաստանում հյուրընկալում է թատերական գործիչներ տարբեր երկրներից։ 5 օրերի ընթացքում հանդիսատեսը հնարավորություն ունի ծանոթանալու 28 աշխատանքների, այդ թվում մոնոօպերայի, որը այս տարվա ծրագրային նորությունն է։ Այս տարի մենք ստացանք մոտավորապես 170 պլյուս հայտեր տարբեր երկրներից և իհարկե մենք ընտրում ենք այն ներկայացումները, որոնք և շատ հետաքրքիր են և բազմերանգ և կարող են գոհացնել մեր հանդիսատեսին։ Այս տարի Արմոնայի հիմնական ծրագրից զատ կահատուկ ծրագիր, նվիրված Հայոց բանակի 25-ամյակին։ Այս թեմայով ներկայացված է երկու ներկայացում՝ Արսեն Ղազարյանի բեմադրությամբ «Կարոտելը» և Նարինե Գրիգորյանի «Իմ ընտանիքը իմ ճամպրուկում է», որով և բացվեց փառատոնը։ Սա իմ կենսագրությունն է, իմ և իմ ընտանիքի, և ես փորփրել եմ իմ հիշողությունները, և հետո Սարան Ալբանդյանի հետ այդ ամենը կառուցել, կազմավորել ենք։
կոչվում է իմ ընտանիքը, իմ ճամպրուկումը, բեմադրել եմ ես, կարելի ասել, բայց ավելի շատ, քանի որ վավերագրական թատրոնի ժանրում է, ավելի շատ հենց ես եմ, որ կամ բեմում, այսինքն այս անգամ ես իսկապես առանց մաշկի եմ, այսինքն դեռ չեմ խաղում։ Դեպքերը տեղի են ունենում 1992-ին, Սումգայիթ, երկրաշարժ, Ղարաբաղյան պատերազմ, Սանարինեին մանկության պատմությունն է, պարզ աշխարհընկալում ունեցող մի երեխայի, որը պատերազմից հոգնած որոշել է, երբ մեծանա ոչ մի պատերազմի չի մասնակցելու։ Հիշողության մեջ նաև մարդկային ջերմ շփումների մասին դրվագներ և կերպարներ են, օրինակ թխթխկոցի նշանային լեզվով սուրճի հավաքվող հարևանները։ Նարինեի ճամպրուկում այն իրերն են, որոնք պատերազմող Ղարաբաղից տեղափոխվելիս մայրն է դրել հետը։ Ճամպրուկից բացվող էկրանի միջոցով իմանում ենք Նարինեի հոր գերի ընկնելու մանրամասները։ Շատ ուրախ եմ, որ պատմելու եմ այս ամենը, որովհետև կարծում եմ այսօրվա Հայաստանում պետք է պատմել այն մասին, թե ինչ պատմություն ենք անցել, որպեսզի հասկանանք, թե ով ենք հիմա և ուր ենք գնում։ Եվ որովհետև այդ երեխան էլ ճանապարհ անցնելիս նույն հարցը իրեն տալիս է։ Այս տարի Արմոնո փառատոնի շրջանակներում կանցկացվեն նաև վարպետության դասեր։ Փառատոնը կանցկացվի մինչև մայիսի 3-ը։ Ներկայացումների մուտքն ազատ է։ Արշալույս Բարսեղյան, Հարություն Տոլանյան, Մշակութային ազդագիր։ Ես եմ, այս խորագիրն է կրում Նկարիչների միությունում օրերս բացված ցուցահանդեսը։ Նախաձեռնողը համազգային հայ կրթական և մշակութային միությունն է։ Ներկայացված են 17 երիտասարդ ստեղծագործողների աշխատանքներ։ Կազմակերպիչների խոսքով ցուցահանդեսի նպատակը ստեղծագործող նոր անուններ բացահայտելն է և նրանց ասպարեզ տալը։ Յուրաքանչյուր նոր գործը ամենասիրելին է քանդակագործ Մանվել Մաթևոսյանը, ես եմ երիտասարդական ցուցահանդեսին ներկայացրել է ամենասիրելիները, վերջին 2 տարում ստեղծված ընտանիք շարքից 4 քանդակում, նաև անձնական իմաստ, բովանդակություն և վերաբերմունք կա։ Նոր կյանքի, նոր սկզբի և փոփոխությունների մասին պատմող ստեղծագործությունները կապված են Մանվելի կյանքում տեղի ունեցած փոփոխությունների հետ, ընտանիք է կազմել, զավակ ունեցել։ Նոր աշխատանքներից 2-ը ապրիլ խորագիրն են կրում։ Մանվել Մաթևոսյանը Սիսիանից է, սովորում է Գեղարվեստի ակադեմիայի մագիստրատուրայում, դասախոսում է Թերլեմեզյանի անվան Գեղարվեստի քոլեջում։ Նրա առաջին անհատական ցուցահանդեսը անցյալ տարի է կայացել։ Մասնակցել է մի շարք ցուցահանդեսների Հայաստանում և արտերկրում։ Նա է հեղինակել Ավրորա համաշխարհային մարդասիրական մրցանակի խորհրդանիշ արձանիկը։ Ներկայացված աշխատանքները հիմնականում երկաթից են, վերջին տարիներին երկաթով ճշանգոտող մետաղներով է աշխատում։ Այն մետաղներն են, որոնք իրենց պատրաստի վիճակում պետք է վերամշակեն, ինչ-որ տեսք տալ, այսինքն դա բրոնզ չի, որ ձուլվի։ Իհարկե ընթացքում բրոնզի աշխատանքներ եմ անում, բայց 2 տարի արդեն սկսել եմ երկաթով աշխատել, մետաղի էներգետիկան, մետաղի թելադրանքը իմ ներաշխարհ հետ կարծում եմ բավականին մտերմիկ են, այսպես ասած, ես փորձում եմ այդ վիճակը զարգացնել։ Երիտասարդական նոր ցուցահանդեսի կազմակերպիչը համազգային հայ կրթական և մշակութային միությունն է։ Մասնակիցներին ընտրել է մասնագիտական հանձնաժողովը արվեստի դպրոցների և բուհերի հետ համագործակցությամբ։ Նկարիչների տանը ցուցադրվելու հնարավորություն են ստացել ոչ միայն մայրաքաղաքի, այլև Շիրակի, Սյունիքի, Արարատի, Կոտայքի մարզերի երիտասարդները։ Պրիմանանյանը Երևանից է, դեռ ուսանող է, Թերլեմեզյանն ավարտել է, այժմ սովորում է Գեղարվեստի ակադեմիայում։ 4 աշխատանք է ներկայացրել, դրանցից 2-ը անցյալ տարի ստեղծված ինքնադարձ շարքից են։ Բոլոր աշխատանքների մեջ ինքը իրեն դարձող ինչ-որ տենց կոմպոզիցիոն լուծում կա, այսինքն շատ տենց պաթոս կամ պայքար չկա, բայց տենց իր հենց ստատիկ վիճակով այդպիսի ինչ-որ ինքն իրեն դարձող թեմա է նկարագրվում։ Քանդակներով, գեղանկարչական և գրաֆիկական աշխատանքներով 17 երիտասարդ է մասնակցում «Ես եմ» ցուցահանդեսին։ Կազմակերպիչներն ընդգծում են այս նախագծի նպատակը նոր անուններ բացահայտելն է և նրանց ասպարեզ տալը։ Նրանց ստեղծագործություններում ոչ միայն իրենց միջավայրի գույներն են, զգալի է հայ նկարիչների ազդեցությունը, դա թերևս որոշիչն ու կարևորն է ապագայի համար, նշում են կազմակերպիչները։ Ժառանգության վրա հիմնված նոր մտածողություն։ Բոլորին թվում է, որ նոր մտածողություն ասելով ինչ-որ նոր բան, անսովոր բան պետք է լինի, ընդհակառակը այն մտածողությունը, որ ժառանգության վրա չի հիմնվում, նա երկար կյանք չունի։ Իսկ ստեղ եթե մշակութային բանով նայեք, ինչ-որ մի տեղ եզր եք գտնում, ասենք մեր մեծերի հետ, մեր մշակութային անդաստանում անուն ունեցող անձնավորությունների, այս երիտասարդները 17-ն էլ, այս բնագավառի իրական տերերն են։
Ես եմ խորագրով ցուցահանդեսին մասնակցող 17 երիտասարդների աշխատանքների ընտրանին լույս է տեսել նույնանուն պատկերագրքով նկարիչների տանը երիտասարդական ցուցահանդեսը բաց կլինի մինչև մայիսի 4-ը։ Հերմինե Հակոբյան, Հարություն Տոլանյան, Մշակութային ազդագիր։ Հայաստանի Հանրապետության Մշակույթի նախարարության աջակցությամբ Հայաստանի պատվիրակությունը մասնակցեց ԱՊՀ երկրների 12-րդ երիտասարդական դելփյան խաղերին, որ այս տարի տեղի ունեցավ ապրիլի 18-ից 23-ը Եկատերինբուրգ քաղաքում։ Խաղերին մասնակցում էին 10-ից 25 տարեկան շնորհալի պատանիներ և երիտասարդներ Հայաստանից, Բելարուսից, Ղազախստանից, Ղրղզստանից, Մոլդովայից, Ռուսաստանից և Տաջիկստանից։ Հայաստանի Հանրապետության Մշակույթի նախարարությունում ամփոփում են հայկական պատվիրակության գրանցած արդյունքները։ 29 մասնակից 11 անվանակարգում Հայաստան բերեց 7 ոսկյա, 5 արծաթյա, 4 բրոնզե մեդալ, 9 դիպլոմ։ Պայքարը դժվար է եղել, բայց մեր մասնակիցներից գրեթե ոչ մեկը դատարկաձեռն չի վերադարձել Հայաստան։ Ասում են, Հայաստանի պատվիրակությունից խաղերի միջազգային հանձնաժողովում ընդգրկված ժյուրիի անդամներ Արմեն Բաբախանյանն ու Ծովինար Հովանիսյանը։ Ես չեմ ներկасնում ինձ, ես ներկасում եմ իմ երկիրը եւ իհարկե երկրի համար պատվաբեր է եւ պարտադիր բերել մի միայն բարձր մրցանակներ։ Ես պատկերել էի մտածող մարդու, արվեստի մտածող մարդու հավաքական կերպար։ Մտածող մարդը, որը փնտրտուքի մեջ է, որը փորձում է ինքն իրեն գտնել, հասկանալ ի վերջո մարդն ով է, ինչի է ապրում, կյանքի իմաստը փորձել հասկանալ եւ գտնել բոլոր այն փակ դռների բանալիները, որոնք մինչև այսօր կա մարդու համար։ Թեման խաչմերուկներ, ես քանդակել եմ կավի պլաստի վրա ռելև, մարդ, որ պառկած է խաչմերուկներով լցված քաղաքի վրա, ու այդ քաղաքի փողոցներն ու խաչմերուկները առաջանում են իր ձեռքերից։ Մարդը, որ իր աշխարհանկալում է, շուրջը ստեղծում է, ինքը ենթագիտակցությունը ստեղծում է հենց իրեն, իր ինքնությունը։ Երաժշտական գործիքների տրամադրում, մասնագիտական կրթություն եւ միջազգային բեմել։ Դերփյան խաղերը մշակութային կրթության համալիր տարբերակ են, ասաց Հայաստանի Հանրապետության Մշակույթի փոխնախարար Արթուր Պողոսյանը։ Վաստակած յուրաքանչյուր մեդալ մանկավարժների քրտնաջան աշխատանքի եւ նվիրումի արդյունք է, ասում է հայկական ազգային դելփյան խաղերի կոմիտեի նախագահ Ալեքսան Զաքարյանը։ Կոմիտեի գեղարվեստական ղեկավար Նելի Սարգսյանն էլ կարևորեց շնորհալի հայորդիներին միջազգային հարթակներում հավուր պատշաճի ներկայացնելու հարցում Մշակույթի նախարարության որդեգրած քաղաքականությունը։ Հայաստանը դելփյան խաղերին մասնակցում է 2002 թվականից։ Հայաստանի Հանրապետության Մշակույթի նախարար Արմեն Ամիրյանի հրամանով բոլոր մասնակիցները պարգևատրվեցին պատվոգրերով։ Սոնա Խաչատրյան, Հարություն Տոլանյան, Մշակութային ազդագիր։ Օրերս կայացել է Հայաստանի պատանի թղթակիցների ցանցի առաջին մրցանակաբաշխությունը եւ ֆոտոցուցահանդեսը։ Ներկա են շուրջ 200 պատանի թղթակիցներ Հայաստանի բոլոր մարզերից եւ Երևանից։ Միջոցառման ընթացքում ամփոփվել են Եվրամիության կողմից ֆինանսավորվող երիտասարդների արտահայտման ազատության խթանումը քաղաքացիական լրագրության միջոցով ծրագրի արդյունքները, որն իրականացնում է Մանանա կենտրոնը։ Ֆելիտան Շիրակի մարզի Գուսանագյուղից է։ Նա մեկն է հարյուրավոր այն պատանիներից, որոնց համախմբել է Հայաստանի պատանի թղթակիցների ցանցը։ Մեկ տարի է թղթակցում է ցանցի պաշտոնական կայքին 17 ԵՄ-ին, իր մտահոգություններով կիսվում հասակակիցների հետ։ Հոդվածներ ունի գյուղի խոնարհված եկեղեցու մասին։ Երազում է այն գործող տեսնել։ Ֆելիտային հուզում է նաև գյուղում գործազրկության խնդիրը։ Այդ նույն պատճառը կա նաև մեր տանը, հայրիկս նույնպես մեկնել է արտագնա աշխատանքի, որպեսզի աշխատի եւ իր ընտանիքը պահի։ Գրել եմ, որ նախ իմ կարծիքով առաջարկում եմ, որ այդքան ժամանցի վայրեր եւ սրճարաններ բացվելու փոխարեն բացվեն աշխատատեղեր, որտեղ հայ ժողովուրդը չի մեկնի արտագնա աշխատանքի, կմնա իր երկրում։ Սերոժան ապրում է Տավուշի մարզի Բաղանիս սահմանամերձ գյուղում, գրում է գյուղացիների հոգսերի եւ ուրախությունների, ուսման մեջ իրենց հանդիպող խնդիրների եւ շատ այլ թեմաների մասին, ինչպես ինքն է ասում, իրական պատմություններ իրական մարդկանց մասին։ Հոդվածներում պատմում է, թե ինչ է նշանակում ապրել ամենօրյա կրակոցների տակ։ Ներկա պահից նաև քնդակած են Բաղանիս գյուղի այգիները, կրակել գյուղի վրա գտնելով գազատար խողովակների, կտուրների, բայց դա չի խանգարում այդտեղ երեխաներին գրել ստեղծագործել։
Հայաստանի պատանի թղթակիցներից անցն այլևս սովորական հարթակ չէ ինքնարտահայտվելու համար, այլ գործող լրատվամիջոց, որն էականորեն տարբերվում է ոլորտում եղածներից, ասում է մանանաման կապատանեկան կենտրոնի ղեկավար Ռուզանա Բաղդասարյանը։ Ծրագիրը էականորեն փոխում է պատանիների և երիտասարդների աշխարհայացքը, կրթում ու դաստիարակում է որպես երկրի ակտիվ քաղաքացիներ, ովքեր անտարբեր չեն իրենց շրջապատում կատարվող դեպքերի ու իրադարձությունների նկատմամբ, համոզված են կազմակերպիչները։ Ավելի ազատ է սկսում արտահայտվել, մինչև թղթակցելը ես այդքան էլ ազատ չէի ու ընկերներս էլ այդքան էլ շատ չէին, բայց թղթակցելուց հետո ամեն ինչ փոխվեց ու զարգացավ թե միտքս, թե ընկերներիս շրջանակը ընդլայնվեց։ Այս կայքը երևի այն եզակի կայքերից է, որ պատանիների ձայնն ավելի լսելի է դարձնում։ Դուք գիտեք, որ Երևանում պատանիների համար շատ հնարավորություններ կան, բայց մարզերի պատանիները զրկված են արտադասարանական տարբեր բաների մասնակցելուց նախ, սակայն մեր խնդիրը ավելի կարևոր էր, այդ տարիքի պատանիների համար չկար լրագրողական որևէ կայք, որը կհամախմբեր բոլորին իրար հետ։ Բնականաբար մեր մամուլն էլ այդքան երևի հնարավորություններ էլ չունի, որ թղթակիցներ ունենա սեփական բոլոր մարզերում, և մենք պատրաստում ենք այդ սեփական թղթակիցների։ Թղթակիցների թիվն ամեն օր ավելանում է, երիտասարդների համար կազմակերպվում են լրագրության, վավերագրության, ֆոտոլրագրության դասընթացներ։ Մարզային լրագրողների մոտ ակնարկների ժանրը շատ ընդունված է։ Մարդու մասին, ակնարկը ինչ է, հիմնականում մարդու մասին։ Նրանք կարող են ամենայն պարզագույն հնձվորից, անասնապահից, տատիկից, սննդամթեր կարտադրողից, հաց թուխից, այնպիսի ռեպորտաժներ տան, որը եթե մենք նայում ենք ընդհանուր հասարակական քաղաքական օրաթերթերում, հա, մեր ընդունված մայրաքաղաքային լրատվության մեջ մենք չենք տեսնի։ Մենք ասենք, որ այս երեխաները և իրենց դիտարկումներում շատ նուրբ են։ Մրցանակաբաշխության ընթացքում ամփոփվեցին Եվրամիության կողմից ֆինանսավորվող և Մանանա կենտրոնի կողմից իրականացված երիտասարդների արտահայտման ազատության խթանումը քաղաքացիական լրագրության միջոցով ծրագրի արդյունքները։ Առավել ակտիվ և աչքի ընկած պատանի լրագրողներին մրցանակներ հանձնվեցին մի շարք անվանակարգերում՝ լավագույն ակնարկագիր, լավագույն հրապարակախոս, ամենահուզիչ նյութի հեղինակ, ամենաստեղծագործ թիմ։ Բոլոր մասնակիցներն էլ արժանացան հավաստագրերի, հանձնվեցին նաև աշխատանքային գործիքներ, համակարգիչներ, տեսախցիկներ, պլանշետներ։ Մանանա կենտրոնը նպատակ ունի շարունակել աշխատանքը մարզերում, մրցանակաբաշխությունն էլ դարձնել ամենամյա։ Անուշ Առաքելյան, Հարություն Տոլանյան, Մշակութային ազդագիր։ Անտիկյան ցուցասրահում բացվել է Հայաստանի Հանրապետության վաստակավոր նկարիչ Արարատ Սարգսյանի Լենդուտա ցուցահանդեսը։ 70-ից ավելի կտավներում նկարիչը գեղարվեստական զուգահեռներ է անցկացնում իր ծննդավայր Գյումրիի և Վենետիկի միջև։ Այս ցուցահանդեսի, ինչպես նաև գալիք օրերին սպասվող մշակութային մյուս իրողությունների մասին կպատմենք արդեն մեր հաջորդ թողարկման ընթացքում։ Կհանդիպենք։